Ողջույն սիրելի հեռուստադի տող, եթերում աստղածնունդն է, ես Արայք Համբարձումյանն եմ, ով շատ է սիրում ներկա գտնվել հայտնի մարդկանց ծննդյան տարեդարձերին և ներկայացնել նրանց ծննդյան բոլոր մանրամասները։ Այսօր մեր հոբելյարը սիրված դերասան պրոդյուսեր Տիգրան Նալչաջյանն է, ով տոնում է իր ծննդյան հերթական տարեդարձը։ Հիմա մենք գտնվում ենք ոչ թե մայրաքաղաք Երևանում, այլ քաղաքից դուրս բնության գրկում, որովհետև հենց այստեղ է մեր այսօր հոբելյարը որոշել տոնել իր ծննդյան տարեդարձը։ Տեղեկացած եմ, որ մեր հոբելյարը գտնվում է այս դիմացի հատվածում, Երանի թե այն տեսնում ես, այնտեղ խորոված են արդեն պատրաստում, Երանի թե նրա հյուրերը այդ խորովածի գործով զբաղողները լինեն, հիմա փորձենք որսալ Տիգրանին, գնացինք, օպ, օպ, այստեղ ջուրը զգուշ, Տիգրան, Տիգրան, որտեղ ես, ոնց որ արդեն նկատում եմ, ես արդեն նրան նկատեցի, հիմա արդեն կարծես թե նրա հյուրերը երևի թե բոլորն են եկել, որովհետև ահագին շատ մարդ եմ տեսնում նրա շուրջը հավաքված, ինձ մնում է պարզապես այս թաքստոցից դուրս գալ և շնորհավորել մեր հոբելյարին, գնացի։ Տիգրան ջան, ողջույն, ծնունդդ շնորհավոր, շնորհակալություն, ո՞նց ես, շատ լավ, անակնկալ էր, շատ լավ է տրամադրությունս, որովհետև ի սկզբանե չէի պլանավորել, որ պիտի նշեմ, ես հազվադեպ եմ ծնունդ նշում մանավան մեծ, բայց իմ ուսանողներն ու իմ ընկերները անակնկալ մատուցեցին ու ինձ բերել են այսօր այստեղ սենց բնության գրկում հանգստի գոտում նշելու համար։ Այսինքն տարածքի ընտրությունը քո ուսանողներին է, քո ընկերներին, այլ ոչ թե քոնը։ Հա, ամեն ինչը իրենք են կազմակերպել, ես մենակ վերջի պահին իմանալով, որ ինձ մի քիչ ուշ են էլի, ասել չեմ ասում հենց մի անգամից իմացա, ուշ իմացա, որ պիտի ես ամեն ինչը կազմակերպի, վերջի պահին արդեն միացա իրենց ու սենց միասին եկանք։ Տիգրան ջան, այնտեղ ձեր խորովածի կրակն է վառվում։ Այո, գնանք, մոտենանք։ Իմ բանակի ընկերը, մենք 11 տարի արդեն սենց անբաժան ընկերներ ենք, 2006-ից 8 թվականին ենք միասին ծառայել ու հետո արդեն ծառայությունից դուր շարունակել ենք ընկերություն անել ու նաև ուզում եմ ասեմ, որ Հակոբ շատ շնորհալի դերասան է, ես արդեն 3-րդ ֆիլմում իրեն նկարահանում եմ, Օնիկին ներկայացնեմ, իմ ուսանողն է արդեն 3-րդ տարին հաճախում է իմ գլխավորած դերասանական ստուդիա ու արդեն նաև ստեղծագործական հաջողություններ ունի, ինչպես նաև իմ ոնց որ իմ մյուս ուսանողները։ Հակոբ ջան, նախ որտեղ եք ծառայել միասին։ Գորիսի գնդում։ Լավ էր ծառայում մեր հոբելյարը։ Հա։ Ինչ կմաղթես նրան, որտեղ այսօր նրա ծննդյան տարեդարձն է։ Աշխարհի ամենալավ բաները։ Ինչ ինձ կկամենամ, այն էլ իմ ընկերոջը։ Իսկ խորոված պատրաստում ես առաջին անգամ, թե փորձում ես։ Չէ, դե մենք ենք անում էլի։ Ինձ կարելի էր առաջի անգամ այդ կապված հարցնել, որովհետև մեծագույն ամոցով ուզում եմ նշեմ, որ ես միշտ խորովածը նայում եմ, ոնց եմ պատրաստում, բայց ինքս չեմ անում։ Հիմա օրինակ, եթե մենակ ես լինեի, իմ վրա լիներ սպարտականությունը, կարող էր մենք շատ վատ խորոված ուտեինք, բայց Հակոբինը, քանի որ առաջի անգամ չի, որ պիտի համտեսենք, ասեմ, որ շատ-շատ լավ է ինքը պատրաստում։ Ամենալավագույնը, ոնց որ ասում են, մեր գլխից միշտ անպակաս։ Իսկ այս անձրևը չի խանգարում։ Անձրևը երբեք չի խանգարում։ Կարևոր ամեն ինչը հոգով, սրտով եւ անկեղծորեն, եթե մատուցում ես, ոչինչ կարծում եմ, որ չի խանգարի։ Այսօր Տիգրանը իր ծննդյան որ ամյակն է նշում։ 35։ Շնորհավոր, 35-ամյա հոբելյար, քեզ երկար եւ առողջ տարիների կյանք եմ մաղթում։ Տիգրան, ովքեր են լինելու այսօր քո ծննդյան այս օրվա կապակցությամբ քո ներկայացուներն ովքեր են լինելու։ Իմ ներկայացուները ես ասեմ, ուրեմն իմ ստուդիայի կարող եմ ասել կոլեգա եւ դասախոսներ ու նաեւ դերասաններ Մարգարիտան Ահունանյան դերասանուհի, շուտով Քրիստինան կգան Ազարյան էլի դերասանուհի, այսինքն եկել էր գնացին տակ շորեր վերցնելու, որտեղ պարզվեց, որ մի քիչ ցուրտ է այսօր, ու իմ ուսանողներն են ներկայիս եւ ապագա դերասաններ, այսպես ասեմ, որովհետեւ մենք ոչ միայն այս դասախոս ուսանող հարաբերությունների մեջ ենք, այլև համագործակցում ենք, աշխատում ենք միասին ֆիլմ ենք նկարահանել, որը ամիս նրանց կլինի էկրանին դասարանցիները վերնագրով, ինքը դերահասների պատմությունն է, շատ գեղեցիկ դպրոցական սիրո ընկերության։ Իսկ ինչ ժանրում է այդ ֆիլմը, որ ժանրում է։ Կոմեդիայի եւ դրամայի համակցություն։
Այսինքն այդ ֆիլմը կցուցադրվի մեծ էկրաններով, թե պարզապես հեռուստաեթերներով։ Բոլոր կինոթատրոններում կցուցադրվի, կլինի պրեմիերա, այնուհետև բոլոր կինոթատրոններում սեանսներ կլինեն կցուցադրվեն, այնուհետև հետագայում արդեն կմտածեն, կլինի հեռուստատեսային ցուցադրություն թե ոչ, բայց դա մի քիչ ավելի հետագայի որոշելի հարց կլինի։ Մոտենանք, տեսնենք թե քո հյուրերը ովքեր են, նրանց էլ ներկայացրու եւ կսպասենք նաեւ որպեսզի մյուս հյուրերն էլ միանան։ Տիգրան, մինչ այնտեղ կտեղափոխվենք, ուզում եմ հետեւյալ հարցը հղել ավանդական, որ ծննդատանը ծնվել։ Այ քես հայտարար հարց։ Արաբկիրի։ Արաբկիրի ծննդատանը։ Կարող ես ինձ ասել, ով է ընտրել քո անունը եւ քո ազգանվան ծագումնաբանության մասին, մեզ եթե տեղեկություն ունես, խնդրում եմ տեղեկացրու։ Այդա շատ հետարքիր պատմություն ունի իմ անվան հետ կապված, ասեմ թե ոնց են իմ անունը դրել՝ Տիգրան։ Շատ ուզում եմ ասես մի անգամ շնորհակալություն հայտնել իմ հարազատ ավակ քրոջը Նվարդին, ով որ իմ անունը ընտրեց, որովհետեւ եթե չլիներ նա, շատ վատ տարբերակներ ակնարկվեր։ Վրեժ Աղաբեկ Պապիկի սարունն էլ մի խոսքով էլի, տատիկը սպնդել է, որ վրեժ դնեն իմ անունը, մի խոսքով, սենց որ հիմա մտածում եմ, որ կարող է ուրիշ անուններ լիներ, ես հատուկ իմ քրոջը ուզում եմ շնորհակալություն հայտնել, պինդ գրկում եմ իրեն հենց նրա համար, որ ինքը իմ անունը ընտրեց։ Նալչա ջան ազգանունը, նա թե ծագումնաբանության տեսանկյունից, թե նաև իր հայտնիության տեսանկյունից բավական հետաքրքիր է, որովհետև ոչ թե ես որպես դերասան եւ ռեժիսոր եմ այդ ազգանունը հայտնի դարձրել, այլ ինչեւ ինձ հայտնի հոգեբանները Ալբերտ Նալչեջյանը իմ հայրն է, ով 40-ից ավել գրքի հեղինակ է, եւ Կարինե Նալչեջյանը իմ հորաքույրը հոգեբան, մի խոսքով իրենք արդեն հասրել են ազգանունը դարձնել հանրահայտ, ու մենք էլի ունենք հայտնի մարդիկ մեր ազգանունով։ Իսկ ծագումնաբանության հետ կապված ասեմ, որ ինքը թուրքերեն է, Դարփինյան ազգանվան կամ Պայտագորցյան, եթե ավելի բառացի մենք թարգմանենք, թուրքերեն տարբերակն է, որը ինձ հասած տեղեկություններով իմ պապերին կամ ապուպապ, չգիտեմ ոնց ճիշտ ասեմ, թուրքերն են ինչ-որ պարտադրել, որպեսի հայերենից Նալչջի են ասել, Պայտագորցներ են եղել, ու հետո թուրքերն են դրել այդ ազգանունը, ու այդպես աստիճանաբար… Մաքուր օթեր, այնքան թթվածին կա այստեղ, որ շնչեցի, քունս տարավ ու քնեցի, բայց մի պահ մոռացել էի, որ ես պետք է շարունակեմ նկարահանումները եւ ներկայացնեմ մեր հոբելյարի ծննդյան օրվա բոլոր մանրամասները։ Ես որտեղից։ Ո՞վ է բերես այդ գո։ Հա, շնորհակալություն աղջիկներին։ Քանի դեռ եղանակը չի անձրևում, ես շարունակեմ ներկայացնել մեր օրվա հոբելյարի ծննդյան բոլոր մանրամասները եւ այսպես կիսաքնած, կիսարթուն տրամադրությամբ, բայց իհարկե գեղեցիկ ծննդյան տրամադրությամբ, հիմա նորից շարունակեմ իմ զրույցը մեր օրվա հոբելյարի հետ։ Սաումներ, շատ շնորհակալ եմ ուշադրության համար։ Տիգրան ջան, ներկայացրու քո շուրջ բոլորը կանգնած նստած գեղեցկուհիներին։ Իհարկե հիմա բոլորս չենք, բայց սկսեմ Մարգարիտայից սկսեմ, դերասանուհի Մարգարիտա Հունանյան, շատ ֆիլմերում է նկարահանվել, իմ ստուդիայում բեմական խոսքի դասախոսն է արդեն բավական երկար տարիներ, ու մեր ընկերն է, մի այդ ամեն ինչի հետ մեկտեղ շատ մոտիկ, շատ նվիրվող ընկեր է։ Ես ուզում եմ հատուկ այդ առումով գովեմ, որ ցանկացած հարցի պարագայում ես գիտեմ, որ իմ կողքին կա Մարգարիտը։ Ինձանից աչ Սոֆյան, իմ ուսանող էլի համատեղությամբ մենք էլի շատ մոտիկ ընկերներ ենք, արդեն 3 տարի իմ մոտ է սովորում, ու նաև
գործընկեր ենք դառնում կամաց-կամաց, որովհետև իմ ֆիլմում ռեժիսորի օգնական աշխատեց, հիմա փոքրիկների խումբ եմ ուզում վստահեմ որպեսի ղեկավարի դասավանդի։ Կարինան մեր ստուդիայում վոկալի դասախոսն է, երգչուհի, նաև ես իրեն ֆիլմում նկարահանեցի, իր կինո դեբյուտը ունեցավ։ Գայանային ներկայացնեմ, մի տարի արդեն իմ մոտ է Գայանեն սովորում, շատ պուպուշ լավ աղջիկ, շատ աշխատասեր, ինքն էլ նկարահանվեց ֆիլմում ու հուսամ դեռ երկար միասին կաշխատենք ու բավական լավ արդյունքների կհասնի, որովհետև ինձ համար իմ ուսանողների ճակատագիրը շատ կարևոր է։ Ինչպես կբնութագրես Տիգրանին։ Անկեղծ, բարի, ընկերասեր, ամենադժվար իրավիճակներին ինքը միշտ մեր կողքին է։ Ողջույն։ Լավ ես։ Շատ լավ եմ։ Ինչի հետ է կապված շատ լավ լինելը։ Ձեր թվարկած մաքուրոթը, բնությունը, մեր սիրելի Տիգրանի ծնունդը։ Տիգրանը ներկայացրեց, որ վոկալի մասնագետ եք, երգչուհի եք, կարող եք կարճ ինչ-որ երաժշտական ողջույն հղել և այդպիսով շնորհավորել մեր հոբելյարին, օրինակ Happy Birthday երգել կամ, չգիտեմ, ծնունդը շնորհավորում։ Happy birthday to you, happy birthday to you, happy birthday dear Tigran, happy birthday to you. Ճիշտ մասնագետ ես ընտրել, Տիգրան ջան, շնորհակալ եմ, շնորհակալ եմ, հաճելի օրվա, հաճելի շարունակություն եմ մաղթում, հիմա գնամ տեսնեմ, թե Մարգարտա փայլ ժպիտով գեղեցկուհին ինչ կմաղթի մեր օրվա հոբելյարին։ Անկեղծ ասեմ, ամենաշատը, Տիգ, ամենաշատը ուզում եմ, որ անձնականում երջանիկ լինես, այդ իմ ամենամեծ ցանկությունն է, մնացած ինքը արդեն ունի, անկեղծ։ Այսքան շատ սիրում եք մեր հոբելյարին, չէ՞ կարող մի հատ լավ աղջիկ ճարեք ամուսնացնենք։ Իհարկե, դա կլինի, այդ մեր ճարելով չէ, իր սիրտը պետք է, իրոք կպնի այդ աղջկան։ Սիրելի հեռուստադիտող, շարունակվում է Աստղածնունդը և շարունակում ենք ներկայացնել սիրված դերասան պրոդյուսեր Տիգրան Նալչաջյանի ծննդյան տարեդարձի բոլոր մանրամասները, բոլոր հյուրերը անկեղծորեն իրենց բարի մաղթանքներն են հղում, ներկայացնել իրենց նվերները։ Ալանա էլի իմ ուսանողուհին, հա ինքը եկավ, հա իմ ուսանողուհին էլի երրորդ տարին իմ մոտ է սովորում, էլի ներկայացմանս մեջ է գլխավոր դեր խաղացել, հիմա արդեն ֆիլմում։ Ինչ ինքն է հենց ցանկանում, դա է կարևոր, որ իրականանա։ Եթե լինի իր ուզածով, իր շուրջ մարդիկ բոլորը, նրանք էլ կուրախանան ու երջանիկ կլինեն իր համար։ Այնպես որ ինչ ցանկանում եք, ինչ ձեր սրտում է, չեք ասում, թող դա իրականանա։ Այ որ բարկացնում են, քո պատժամիջոցները ինչպես ես կիրառում։ Ճիշտ ասած, ես շատ խիստ չեմ, մենք փորձում ենք մտնոլորտը այնպեսին պահել, որպեսի այդ բարկանալ, պատժամիջոց եւ այլն այդ ամեն ինչը չլինի։ Բարի օր, նստենք, ո՞նց ես։ Ինչ եք նվիրել այսօր մեր հոբելյարին։ Գիրք։ Ինչ գիրք։ Հիմա ուզում եք ցույց կտամ։ Մեծ սիրով, որովհետև սա մեր նախագծի, մեր հեռուստադիտողների ամենասիրելի պահն է։ Մարդկության պատմությունը ապագայում, գրքի վերնագիրը, շատ հետաքրքիր գիրք է ու հույսով ենք ընկեր Տիգրանին շատ կհետաքրքրի ու սիրով կընթերցի այն։ Շնորհակալ եմ, իսկ դու ինչ կմաղթես մեր հոբելյարին։ Ես
մաղթում եմ ինքեր Տիգրանին ամենը առաջին, ուզում եմ, որ ինքը, ինչպես ինքեր Մագան ասեց, իր անձնական կյանքում լինի շատ շատ երջանիկ, ցանկանում եմ, որ ինչ նպատակներ ունի ապագայի հետ կապված անպայման իրականանան, ցանկանում եմ, որ այնքան բարիք, որքան ծովն ունի ալիք եւ ավազն ունի հատիկ, ուզում եմ, որ ինքը միշտ լինի առողջ եւ երջանիկ ու անպայման մեր կողքին։ Saturday morning, jumped out of bed and put on my best suit. Got in my car and raced like a jet all the way to you. Knocked on your door with heart in my head to ask you a question. Տիգրան, ներկայացու, ովքեր հենց նոր կեֆ միացան։ Ներկայացնեմ, Գորը իմ ընկերն է, շատ-շատ մոտ ընկեր, մենք արդեն երկար տարիներ աշխատում ենք։ Էլ ոնց ասեմ, ես այն հասնող հարազատ մարդ, ցանկացած բայց ցանկացած հարցով իմ կողքին է։ Գոր, քանի տարի է, որ կա ձեր ընկերությունը։ 5-ից ավելի երևի։ Երրորդ տարին է արդեն պատտվում, որ Պավելը իմ մոտ սովորում է, էլի նույն բանը պիտի ասեմ, էլի ներկայացման մեջ մասնակցություն ունեցել ֆիլմում, գլխավոր դեր, որը նոր նկարահանեցինք, շատ լավ է իրան դրսևորում, շատ աշխատասեր ու կարծում եմ փայլուն ապագա ունի ու նաև այլ պրոյեկտներում, որ գնում նկարվում է, միշտ զանգում են, շնորհակալություն են հայտնում, գողում են, ասում են ինչ լավներ ինքը։ Դե տեսնեմ ինչ մաղթան կհղես, դե անցնա, ես էլ իմ շնորհակալությունը կարծում կհայտնեմ։ Ուղղակի կասեմ, որ իրան ցանկանում եմ երկար տարիների կյանք, միշտ մեր կողքին էլ թող լինի։ Դանիելն էլ արդեն 2 տարուց ավելի մտածավորում։ Ու էլի շուտով նոր ֆիլմում գլխավոր դերով իրեն կտեսնեք, դասարանցիները ֆիլմով ներկայացման մեջ է մասնակցել, շուտով նաև նոր ներկայացում կանենք տեղել գլխավոր դեր կխաղա։ Էլի աշխատասեր, երբեք դասերից չի բացակայում, սիրուն սիմպաթիշնի տղա է։ Ինչ կմաղթես։ Ես արդեն ամեն ինչ ասել եմ, բայց կմաղթեմ հաջողություն, երջանկություն, միշտ այսպես մնա ինքը։ Իրապես լավ մարդիկ քիչ են լինում, իրապես մարդիկ քիչ են այս աշխարհում, էլի ինքը մեր համար զուտ դասատու չէ, էլի ինքը մեզ լավ ընկեր է, զուտ հաջողություն, երջանկություն մեր գլխից միշտ անպակաս լինի։ Ահա այսպիսի անկեղծ եւ գեղեցիկ դրամադրություն է այսօր մեր եթերում տիրում, որովհետեւ եւս մեկ անգամ պետք է նշեմ, որ մեր այսօրվա հոբելյարը սիրված դերասան պրոդյուսեր Տիգրան Նալչաջյանն է, ով տոնում է իր ծննդյան տարեդարձը հենց այս պահին։ Մենք էլ առիթից օգտվելով չենք խախտում ավանդույթը եւ այս պահին սիրո շնորհավորում ենք բոլոր նրանց, ովքեր հենց այսօր ծնվել են եւ տոնում են իրենց ծննդյան տարեդարձը։ Շնորհավոր ձեր ծննդյան օրը, սիրելի հոբելյարներ։ Սելի հեռուստադիտող, այսօր այսքանը, սա այն բացառիկ նկարահանումներից էր, երբ հոբելյարի ծննդյան օրն ավարտվում է ոչ թե կեսգիշերին, այլ երեկոյան։ Եվս մեկ անգամ սիրո շնորհարում եմ Տիգրան Նալչաջյանին իր ծննդյան օրվա կապակցությամբ։ Իսկ վերջում հիշեցում, իրական աստղերը բնակվում են երկնքում։ Ձեզ հետ Արայիկ Համբարձումյանն էր առայժմ, անձրևն էլ սկսեց տեղալ հորդ և գեղեցիկ։ Ես չեմ գալիս, այստեղ անձրև չկա։ Ես կանգնած եմ այս հին կամրջի կամարի տակ, այսպիսով պաշտպանվում եմ հորդան ձրևից, իսկ դու թրջվիր այդտեղ և շարունակիր քո նկարամների ընթացքը։